Ես հիմա ձեզ ցույց կտամ, թե ինչպես ենք մուտք գործում անձնական էջ։ Բացում ենք որևէ բրաուզեր, որը կա ձեր համակարգչում, հավաքում ենք faberlic.com, տալիս ենք խոտ, հավաքում ենք մեր նոմեր պարոլը, այնուհետև մուտք ենք անում։ Սա մեր անձնական էջն է, faberlic.com կայքում։ Անձնական էջում կա ամենը, թե ապրանքատեսակներից, թե հաշվետվություններից, թե ձեր պատվերները, որոնք որ դուք անում եք այդ էջով։ Եթե ցանկանում եք մտնել և տեսնել մեր տեսականին, ապա այստեղ տեսեք ամենը ցուցադրված է ըստ բաժինների, անհրաժեշտ է հերթականությամբ մտնել և տեսնել։ Եթե ցանկանում եք ձեր անձնական էջում ինչ-որ բան փոխել, պետք է մտնեք լիճնի կաբինետ։ Տեսեք, այս կոճակով մենք կատարում ենք գրանցումներ, այստեղ տեսնում ենք մեր հաշվի շարժը, այստեղ պատվերները, սա ամբողջ խումբն է, որտեղ մանրամասն ցույց է տալիս, թե ով ինչքան պատվեր է արել, այստեղ նայում ենք հաշվետվությունները, մեր անձնական տվյալները այստեղով մեր ամբողջ խմբի հաղորդակցումն է տեսնում, թե ով է մեզ նամակ գրել, ում նամակները դեռ չենք կարտացել, սա մեր հետադարձ կապն է, իսկ այստեղում մենք ելք ենք տալիս։